Բերձորի միջադեպի առնչությամբ հարուցված քրեական գործով տուժածները հայտարարում են, որ չեն վստահում Լեռնային Ղարաբաղի իրավապահ համակարգին, պնդելով, որ այդ քայլով Ղարաբաղի իշխանությունները պարզապես քավության նոխազ են փնտրում։ Բերձորի միջադեպից մեկ շաբաթ անց Լեռնային Ղարաբաղի ոստիկանությունը գործեր է հարուցել քրեականորեն զգրքի 269-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետի հատկանիշներով։ Ղարաբաղի 3 քաղաքացիներին հունվարի 31-ին ժամը 13-ի սահմաններում Քաշաթաղի շրջանի Աղավնո գյուղի մոտակայքում անհայտ անձանց կողմից ծեծի ենթարկելու և ծեծի ենթարկված քաղաքացիներին պատկանող մեքենաների տարբեր մասերը վնասելու փաստերի կապակցությամբ։ Ազատության այն հարցին, թե արդյոք կան ձերբակալվածներ կամ բերման ենթարկվածներ, Ղարաբաղի ոստիկանության մամուլի խոսնակ Ֆելիքս Հարությունյանը հրաժարվեց մանրամասնել, նշելով, որ գործը դեռևս նախաքննության փուլում է։ Ես հիմա ձեր հարցերին բացարձակապես չեմ կարող պատասխանել, քանի որ նախաքննության շահերից ներող եւ հաշվի առնել ավետ դեպքի միջադեպի հնչեղությունը, մանրամասը մանրակրկի պիտի քննության ենթարկվի նոր բոլոր հանգամանքները պարզում։ Գործով տուժածները նախկին ազատամարտիկներ են, Ժիրար Սեֆիլյանի մարտական ընկերները։ Ազատության հետ զրույցում պատմում են, որ չնայած շաբաթներ շարունակ Ղարաբաղում ամենաբարձր մակարդակով տարվող հակակարոշչության ավտոերթի նախաձեռնության վերաբերյալ, այդուհանդերձ որոշել են մեկնել և դիմավորել իրենց ընկերներին։ Քերոբ Ղազարյանի խոսքերով Ստեփանակերտից Բերձոր տանող ճանապարհին երկու անգամ քաղաքացիական հագուստով անձինք հարձակվել են իրենց վրա, ծեծել, վնասել մեքենաները, հայհոյել, մեքենայից իրեր տարել։ Մենք մի քանի հոգով մեքենայով գնացել ենք մարդ դիմավորել։ Մենք կանգնում ենք միտես, տեսնենք շատ մարդ կա կանգնած, ճանապարհը թագած, դիքնդեղ մարդ կա, բայց մի հատ ոստիկան չկա, չգիտես ինչի, եթե որ այդտեղ ճարապես հավաքալում, միշտ ոստիկանությունը չէ, լսկում են եւ այլ եւ այլ, ոչ, ոստիկան չեք տեսել, այդ որ մի փոքրիկ մոտեցել են մեզ, ծեծել են, ջարդել են մեզ, մեքենան քշրել են, ճամփ են դրել, հետո եկել են մի հատ ուրիշտեղ, էլի տեսել են ճարապարհը թագած, որ ցերեկով, էլի մարդիկ են հավաքված, էլի ոչ մի ոստիկան չկա, նույնը տեղակայքում, այսինքն այն տպավորությունը ստեղծում, թե ցանկացած ժամանակ եթե դուրս գաս կարող մի խում մարդիկ ճամփ են փակել, ես բռնել ծեր մեքենա ջարդ են, միջի եղած-չեղածը գողանան տան են, այո են, ճամփ դնեն, դու սա գալիս որ այլախոհություն, այլակարծությունը մահակների դեմ առնում։ Նախկին ազատամարտիկը հայտարարում է, որ բավարար պատճառներ ունի չհավատալու ոստիկանությանը գործը բացահայտելու հարցում։ Ոչ կարող մարդը, որը ինքը արել այդ բանը, ինքը իրեն բացահայտել, բանկալի ես չեմ հավատում դրան, ճիշտն ասած, բայց գործ են հարուցել, դա ոստիկանության գործն է, իրենք դրանով զբաղվում են, թող զբաղվեն, ես բան չունեմ ասելու, ես իրենց ընդհանրապես ասել եմ, որ ինչքան բան է կատարվել, կբացահայտեն, չեն բացահայտի, կգտնեն, ինչ-որ քաղության նոխազ կգտնեն, վերեն վերեն բարձրեն, թե ինչ կանեն, չգիտեմ, քաղնի մաստա էլի, ինչ վրա հետ։ Ծեծի ենթարկված մյուս ազատամարտիկը Մխիթար Ավետիսյանը հունվարի 31-ին Ստեփանակերտի հանրապետական հիվանդանոց է տեղափոխվել մարմնական վնասվածքներով, կապտուկներով։ Հարուցված քրեական գործի շրջանակներում դատաբժշկական փորձաքննության է ենթարկվել միջադեպից օրեր անց։ Ասում է, որ լավ ճանաչում է, թե ովքեր են իրենց վրա բռնություն գործադրել, այդ ամենն արվել է վկաների ներկայությամբ, սակայն չի պատրաստվում անուններ տալ, կսպասի, մինչև ոստիկանությունն անձամբ հայտնաբերի այդ անձանց։ Կան մարդիկ, որ շատ լավ հիշում, շատ լավ ճանաչում են, բոլորն են ճանաչում Արցախ ընդառաջ, բայց ես արդեն չեմ տվել զուտ իմաստով, որ չեմ հատում, որ այդ մարդկանց հանդեպ տեղական գործը հարուցվելու, այդ մարդիկ պատվելու են և այդալնելու հետո, ռեժիմը փոխելու հետո։ Ձևականությունը վերջում մի երկու հոգի խտից երևի նկատողություն կշանան կամ պաշտոնից կհեռացվեն։ Սա կազմակերպված է Հայաստանի Հանրապետության չընտրված նախագահի կողմից։ Բերձորում տեղի ունեցած միջադեպից 10 օր անց Լեռնային Ղարաբաղի ոստիկանությունը, սակայն, չի շտապում պարզել հիմնադիր խորհրդարանի անդամներին բռնության ենթարկելու հանգամանքները։ Միջադեպի շուրջ հետաքննությունը շարունակվում է, ծառայողական քննությունն ընթացքի մեջ է, փոխանցում են Ղարաբաղի ոստիկանությունից։ Ղարաբաղի իշխանությունների կոչերին չհնազանդված ապացեցի ենթարկված ազատամարտիկները վստահ են իրենց ծեծողների տեղը ոստիկանությունը լավ գիտե, ավելին վստահ են, որ այդ ամենը տեղի է ունեցել նրանց թողտվությամբ։ Տեղական մազի վեճերով մա չեմ բրելու Սերժին Տատին։ Տեղական անդամի մեկ այլ ասել, մենք ահաբեկցում ինչ կատարվելա, թե գետի ձախ, թե պատճապինա։